Բարևձեզ, հարգելի գործընկերներ, չափազանց կարևոր է դատավորների քանակը յուրաքանչյուր 100 000 բնակչի հաշվարկով։ Եթե դրա քանակը պակաս է լինում, ապա տուժում են արդար դատաքննության մի շարք բաղադրատարեր, ասենք ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի բաղադրատարը խախտվում է։ Անկախ նրանից, անձը շահել է, թե պարտվել է, եթե արդարադատությունը ուշացված է, դա համարվում է մերժված արդարադատություն։ Մենք վերաքննիչ դատանի դատավորների քանակը պետք է ավելացնենք։ Շատ կարևոր է մեկ կազմով ավելացնելը։ Սակայն մենք դա ավելացնում ենք առաջին աճանի դատանի դատավորների հաշվին։ Մենք ըստեղության խնդիրը չենք լուծում։ Եվ որպես բեռնաթափման մեխանիզմ առաջարկում են գրավոր ընթացակարգ։ Ինչ է իրենց ենթադրում գրավոր ընթացակարգը։ Դա ենթադրում է, որ պիտի անձինք ծանուցված լինեն դատական նիստի օրվա եւ ժամի վերաբերյալ, դատավորը պիտի նիստը բացի, գրավոր ձևով հայտարարի այդ ողջ ընթացակարգը, ուղղակի դա լինելու է գրավոր։ Եվ նաեւ ասում ենք, որ գրավորից կարող է անցում լինել բանավոր ընթացակարգ։ Եստեղության ոչինչ չի փոխվում։ Եթե այստեղ կա որոշակի, ասենք, հնարամտություն կամ ինչ-որ մի լուծում, որ չիրականացվի գրավոր ընթացակարգին ներհատուկ ձևով, ապա սա կլինի արդար դատաքննության իրավունքի հրապարակայնության էլեմենտի խախտում։ Սա դարձել է սահմանադրական դատանու վեճի առարկա, հրապարակայնության ձևը, ոճը։ Եվ խնդրին տրվել է իրավական դիրքորոշում եւ գնահատական։ Մենք չենք կարող գրավոր ընթացակարգը պարզեցնել այն աշճան, որ դատավորը իր աշխատասենյակից դուրս չգա եւ իրականացնի արդարադատություն։ Մենք պետք է պահպանենք արդար դատաքննության իրավունքի բոլոր բաղադրատարերը։ Սրանցից մեկի խախտման դեպքում արդար դատաքննության իրավունքը խախտվում է։ Մեզ ընդամենը հարկավոր է տարեկան 64 միլիոն դրամ, որպեսզի կարողանայինք չպակասեցնել առաջին աճանի դատավորների քանակը եւ ավելացնել վերաքննիչ դատանի դատավորների քանակը։ Մենք բյուջեում չկարողացանք գտնել այդ 64 000 դրամը, որպեսզի կարողանանք ապահովել այս կարևորագույն իրավունքի այս էլեմենտը։ Մենք խնդիր ենք ունենալու։ Երբ որ մենք ասում ենք, այս ամբյոնից հնչեցվել է, որ արդարությունն է պրոբլեմներից մեկը, գլխավոր հիմնախնդիրներից մեկը, որ մարդիկ արտագաղթում են, մենք այս ոլորտին չենք կարող այսպես վերաբերվել։ Շնորհակալություն։